Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է խաղաղ պայմաններում մահացած զինծառայողների հարազատներին։ «Ձեր խնդիրները մեր մշտական ուշադրության կենտրոնում են», ասաց վարչապետն ու հիշեցրեց. «Զոհված զինծառայողների ապահովագրական հիմնադրամի շրջանակն ընդլայնվում է»։ Հիմնադրամն արդեն գումար է հատկացնում 1998 թվականի հունվարի 1-ից մինչև օրս զոհված զինծառայողների ընտանիքներին, ինչպես նաև երկրորդ խմբի հաշմանդամություն ստացած զինվորներին։ Մենք փաստորեն 1.5 տարվա ընթացքում 19 տարի հետ ենք գնացել, 19 տարվա շահառուների խնդիր լուծել են, և բնականաբար մեր նպատակը այն է, որ մենք հետ գնանք, հասնենք ամենասկիզբ, բայց իհարկե դա որոշակի աշխատանք պահանջում մեզանից, և այդ աշխատանքը մենք իհարկե կկատարենք։ Շաբաթներ առաջ կառավարության շենքի դիմաց բողոքի ցույցին մասնակցող Սևազգեստ կանանց մտահոգությունները վարչապետին ներկայացրեց զինվոր համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտ Խաչատրյանը։ Նա կառավարությունից պահանջեց չանտեսել որդեգորույս մայրերի բարձրացած հարցերը։ Ակնկալիքս ձեզանից, որ մեր ընտրած վարչապետը մեր ընտանիքներին այն որ չեն արել նախկիները, այսօր ինքը թևանցուկ կլինի մեր ընտանիքներին և հարցին կտա լուծում։ Դուք ասում եք մենք գումար ունենք, այո ունենք։ Լսելով մայրերի խնդիրներն ու դիտարկումները, Նիկոլ Փաշինյանն այսօր պատասխանեց հարցերին, ներկայացրեց իր դիտարկումները, հիշեցնելով. Շահառուների շրջանակը որոշվել է այն ժամանակներում, երբ որ, ինչպես դուք եք ասում, դուք իշխանությունների հետ շատ մերձ հարաբերություններ ունեիք, և ես չեմ հիշում, որ դուք երբևէ այսպիսի հանդիպում ունեցած լինեք, ասենք, Սերժ Սարգսյանի հետ, նախկին վարչապետների կամ նախագահների հետ, և այդ շեշտադրումներով հանդես գաք, ինձ համար տարօրինակ է դա։ Դուք այն ժամանակ ունեիք բոլոր հնարավորությունները, ինչի՞ չեք կանգնել, այն ժամանակ ինչի՞ չեք եկել կառավարության դեմը նստեք։ Մենք շատ լավ գիտենք բոլորի տեղը, բայց դիմում ենք ձեզ, ասաց Մարգարիտ Խաչատրյանն ու վարչապետին հորդորեց իրենց պահանջներին ավելի լավ ծանոթանալու համար ուսումնասիրել զոհված զինծառայողների ցուցակը։ Վարչապետը հավաստիացրեց, անելու են հնարավորը, որ բարձրացված խնդիրներն արագ լուծեն։ Փաշինյանին մտահոգում էր նաև շահառուների հարցը։ Գործող կարգի համաձայն դրամական աջակցություն ստանում են մարտական հերթապահության ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքները, կառավարության ղեկավարի վստահեցմամբ դժբախտ պատահարները, ոչ մարտական հերթապահության պայմաններում տեղի ունեցած դեպքերը ևս առաջիկայում քննարկման առարկա կդառնան։ Եթե օրինակ զինվորը մարտական հերթապահության գնալիս մեքենայի մեջ նստած վթարիայի ենթարկվել, ինքը մարտական հերթապահության մեջ է, թե մարտական հերթապահության մեջ չի, ես կարծում եմ, որ ինքը նույնպես պետք է համարվի, և մենք հիմա նախագիծ ունենք շրջանակության մեջ։ Հանդիպման ավարտին վարչապետը և զոհված զինծառայողների մայրերը մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցեցին բոլոր զոհվածների հիշատակին։ «Մենք ձգտում ենք հավասարության», ասաց վարչապետն ու հիշեցրեց. «Կառավարությունն անցած 1.5 տարվա ընթացքում արդեն լուծել է խնդիրների հիմնական մասը, փոխհատուցման ծրագրում ներառելով նաև 19 տարի առաջ զոհվածների ընտանիքների օգնության տրամադրելու հարցը»։ Հովհաննես Վարդանյան, Լուրեր։